կոչման եմ այսօր մետրոպոլիտենի աշխատակիցներին ոտքի կանգնեք պաշտպանեք ձեր իրավունքը թույլ մի տվեք որ ձեզ հատ-հատ կոտրեն ատոմակայինի անձնակազմը համենայն դեպս ատոմակայինի երիտասարդները պինդ են եւ մենք թույլ չենք տա որ մեր հետ այդպես վարվեն այո Ատոմակայինը այն հիմնարկն է, որը շատ կարևոր է մեր երկրի համար։ Ատոմակայինը այն հիմնարկն է, որը արտադրում է ամենաէժան էլեկտրոէներգիան։ Ուստի ատոմակայինը պետք է աշխատի, անկախ դրանից, ինչպիսի քայլերի մենք կդիմենք։ Դա կախված է իհարկե իշխանության պատասխանից, անկախ ամեն ինչից։ Ատոմակայինը կաշխատի և կաշխատի անվտանգ, քանի այստեղ հավաքվածները առաջի հերթին մենք ավելի շատ ենք մտածում այդ անվտանգության համար, երևում է ավելի շատ են մեր երկրի ղեկավարները։ Կոնկրետ ձեր աշխատավարձի քանի տոկոսն է պահվել։ Սենց աշխվել է 7% կարգավիճակով մի աշխատավարձ։ Մեր տնօրենին տվել ենք, սենց ասեմ, անատական դիմումներ են կողնարին միացնել եւ ստորագրություններով ատոմական աշխատակիցներին, որ մենք դեմ ենք անձնականի, մենք չենք ուզում կիրառվի այդ մարտադիր հասկացողությունը եւ ինչի պետքա կատարվի որևիցե պահումներ։ Եթե կասեցվեն համանդրական դատավարից, հա, կամ մեզ որ ասում են ընտրեք ֆոնդեր կամ ես ի՞նչ ֆոնդերի մասն եմ, ինչ որ կազմակերպությունա ֆրանսիական կամ գերմանական, ոչ ֆրանսիացի եմ, ոչ գերմանացի եմ։ Ես հայաստանի քաղաքացի եմ։ Ես ուզում եմ հասկանամ, այդ ի՞նչ ֆոնդեր են։ Ձեր խոսքում դուք նշեցիք, որ հանրապետության ղեկավարությունը նույնպես ընդունում է, որ 80%-ը բնակչության դեմ է այս օրենքին, այս բարեփոխումների։ Ամեն դեպքում Սերսարքսյանը նշեց, որ մենք միևնույն է անցկացնելու ենք այս դեպքում, այս պարագայում։ Մենք ասել որ այդպես չի, կոլեկտիվ։ Այս չի կարելի, չի կարելի։ Երկու ղեկավարները այնպես չպետք է անեն։ Ճիշտ է, ես չի կարելի ասել, որ մեր ինքնաթիռը զանգիխո չունի, որոշել ենք, բոլորը դեմ ենք, բայց մենք միևնույն է ժամանակացած, այդպես չեն անում։ Ի դեպ, մեր ինքնաթիռը եւս զանգիխո չունի եւ անգամ ստոպ կրան չունի, մենք էլ չունենք, ի՞նչ անենք, ի՞նչ կարող ենք ասել, ժամանակ սթափվել, ընդունել ինչպես մասնակցել դքի սխալներ կամ չասենք սխալներ ասենք համապատասխան եզրահանգումներ անել եւ ընդունել այնպիսի օրենք որի կողմ կլինի 80%-ը թողնում մնացած 20%-ը բողոքի բայց մեծամասնությունը կողմ է լինի